Հարգելի արտգործնախարար Միրզոյան, տիկնայք և պարոնայք, շատ հաճելի է այստեղ լինել Երևանում և այսօր ուրախ եմ ձեր հրաշալի երկիր այցելելու։ Ես այստեղ եմ հստակ ուղերձով։ Եվրոպական միությունն ու Հայաստանը երբեք այսքան մերձ չեն եղել, որքան հիմա։ Վերջին տարիներին դուք իրականացրել եք ընդունել եք օրենսդրություն և անդամակցության գործընթացի մեկնարկի վերաբերյալ և մենք պատրաստ ենք խորացնելու մեր գործընկերությունը։ Այսօր նաև հաճույքով հայտարարում եմ բանակցող կողմերի միջև քաղաքական համաձայնության մասին նոր գործընկերության օրակարգի շուրջ, որը սահմանում է մեր առաջնահերթությունները տնտեսության զարգացման, անվտանգության և դիմակայության ոլորտներում։ Եվրոպական միությունը այս առումով տրամադրում է 270 միլիոն եվրո դիմակայության և աճի ծրագրի շրջանակում 2024-27 թվականների համար։ Սա նախատեսում է աջակցություն բիզնեսներին, բարելավել փոխկապակցվածությունը Հայաստանի և Եվրամիության միջև և նպաստում է բարեփոխումներին ուղղված ջանքերին։ Մեր հարաբերությունները իհարկե չեն սահմանափակվում միայն տնտեսությամբ, մենք նաև տրամադրում ենք բնականաշինության և սոցիալ-հոգեբանական աջակցություն տեղահանված անձանց Ղարաբաղից։ Մեր հարաբերությունների առանցքային տեղ են զբաղեցնում ժողովուրդ շփումները, հա թե ինչու զարգացնում ենք մուտքի արտոնագրերի ազատականացման երկխոսությունը։ Ուրախ եմ հայտարարել, որ Եվրոպական հանձնաժողովը ընդունել է մուտքի արտոնագրերի ազատականացման գործողությունների ծրագրի առաջարկը և երբ պայմանները կատարվեն, գործընթացը ավարտին հասցվի, այն ավելի մոտ կդարձնի միմյանց Եվրոպական միությունն ու Հայաստանը։ Միաժամանակ մենք համագործակցությունն ենք խորացնում խաղաղության և կայունության համար և Եվրոպական միության Հայաստանում ԵՄ առաքելությունը այս առումով առանցքային դեր է կատարում։ Երեկ ես այցելեցի առաքելության գլխամած անձամբ ծանոթանալով նրանց գործունեությանը։ Եվրոպական միությունը և Հայաստանը համագործակցում են նաև ճգնաժամերի կառավարման ոլորտում։ Նախարար Միրզոյանի հետ մենք հենց նոր ստորագրեցինք մասնակցության մասին շրջանակային համաձայնագիր, որը հնարավորություն է տալիս Հայաստանին մասնակցել ԵՄ առաքելություններին ամբողջ աշխարհում։ Այսօր մենք նաև քննարկել ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները, մենք աջակցում ենք կարգավորմանը երկու երկրների միջև, հիմք ընդունելով ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությունը և սահմանների անխախտելիության սկզբունքները, այլընտրանք չկա այս սկզբունքներին։ Մենք գոհունակությամբ ենք նշում երկկողմ կարգավորման ուղու առաջընթացով, քանի որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորումը կարող են ճանապարհ հարթել տարածաշրջանում տևական խաղաղության համար։ Այլ հարցերի շրջանակներում մենք քննարկեցինք Եվրոպական միությունը հավակնոտ Սևծովյան տարածաշրջանի վերաբերյալ ռազմավարությունն է ընդունել և մենք աշխատենք տարածաշրջանի բոլոր գործընկերների հետ, այդ թվում Հայաստանի հետ, ապահովելու իրագործման ուղղությունը և մենք կապված ենք այս ռազմավարության փոխկապակցվածության ֆլագշիփ ծրագիր իրականացնելու համար։ Մենք անդրադառնանք նաև Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի վերաբերյալ զարգացումներին, մասնավորապես հիբրիդային գործողություններին Ռուսաստանի միջև և Հայաստանի հանձնառությունն այս ժողովրդավարության և ազատության ուղղությամբ կարևոր է և այս մոտեցումը պետք է պահպանվի հատկապես արտաքին հիբրիդային սպառնալիքների ապատեղեկատվության և արտաքին միջանցքային պայմաններ։ Մենք պետք է այս վճռորոշ պահին աջակցություն տրամադրենք Հայաստանի օգնելու Հայաստանի ժողովրդավարությանը և դիմակայունությանը։ Եվրոպական միությունը շարունակելու է կանգնել Հայաստանի կողմին, որպեսզի աջակցելու այս համատեղ ջանքերի զարգացմանը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։